ոգևոր եմ իմ ուսուցիչս։ Ես էլ այդպես կրեցի, ես մի ուստացում է, ու այդպես մինչև օրս իմ երազանքները կարծես քնած մնացել էին էլի։ Ու եկավ այդ իմ ուրախալի պահը, որ կարծես արթնացավ, նորից իմ մեջս այդ զգացումը, որ ես ինչի քնեցնեմ իմ տաղանդս։ Ինձ ոգևորեցուց իմ տաքերոր տղան Նայիրի Մկրտչյանը, որը այժմ ապրում է Ռուսաստանի Վարշնջուրում, Սուրբութում։ Իմ մոտս այդպես է, ասենք, ուզում եմ մի բանում գրեմ, այ այսպես խոսքեր ունիմ, ասում է, ուրիշի մուսան գալիս է մեկ-մեկ, իմ ամենուր է, չի գնում երբեք։ Այդպես իրոք այդպես է ստացվում, որ ուզենամ մի անգամից մի 15-20 բանաստեղծություն երաժշտի կգա։ Փոքա իմ գյուղ, իմ հայրենիք, քո գրկում եմ մեծացել, պապու տատս, հայր ու մայրս, քեզ հետ ապրել ծերացել, քո հող ու ջուր, քո սարահյուր, ով է անում սիրտնին, թե քո գրկից հեռանում եմ, անհանգիստ է իմ հոգին, քո կարոտը ինձ ծգում է ու կանչում է, արի հետ, արի գիրկս ու ծերացի իմ հանդերի սարի հետ, փոքա իմ գյուղ, իմ հարազատ, քո հողի մեջ կապրեմ ազատ, թե նեղ նկնեմ մի օր անգամ, ինձ կհասնեն ազգ, բարեկամ,